Այս անձանց հետ շփումներով պայմանավորված, կարծում եմ, որ այս արտակարգ դրությունը ընդհանրապես գործիք է մարդկանց լրացնելու, այսպես այդ հանրային մեծ բողոքի ալիքները լրացնելու, իսկ թե դա ինչի կհանգեցնի, արդեն դուք էլ ասեցիք, պատմությունը դրա պատասխանները տալիս է, քանի որ այսպես շահունակական անհնար է զսպել ուղղակի այսպես հանրային բողոքը։ Իսկ տուգանքի բարձրացումները, տեսեք, սա այսպես միասնական քաղաքականություն է, եւ եթե համադրենք պարոն Անթաշյանի ասած մտքի հետ, նաեւ այդ մտքի շարունակությունն է, կենտրոնում թանկացավ գույքահարկը, այլևս դատարան դիմելու պետական տուրքերն են բազմապատկվել, իսկ առանձին դեպքերում դա մի քանի միլիոնների է հասվել, այսինքն դատարանի մատչելիությունն էլ այստեղ խախտվում է, եւ ունենք նաեւ պետական տուրքերի թանկացման խնդիր, նաեւ ունեինք այսպես տուժերի տուգանքների թանկացման խնդիր, Միրզոյան Արարատն էլ հայտարարեց, որ կարելի է քաղաքացիներին խելքի բերելու համար նաեւ 500,000 դրամ պատժել, եւ տեսեք, քանի դեռ նախկին իշխանության անդամների մեկի խոսքով արտահայտված նալու մեխը իրենց ձեռն է, կարող են կատարել ցանկացած գործողություն, ընդունել ցանկացած օրենք, ունեն հզոր սահմանադրագետներից բաղկացած թիմ, կարող են տեսականորեն ամեն ինչ, կարող են Հայաստանի համար նոր եվրոպական կոնվենցիա ընդունել, ամեն ինչ կարող են տեսականորեն, կարող են, սակայն չէ որ գալու է մի շրջան, երբ որ այս ամբողջ իրավական բանդիտիզմին պետք է պատասխան տրվի, թե ինչու օրինակ բռնաբարվեց մեր սահմանադրությունը, ինչու էսպես իրավիճակային օրենքներ ընդունվեցին, տեսեք, մեկ քաղաքացի ունենում է խնդիր, այստեղ ես չեմ ծանրաբեռնի անուններով, մեկ քաղաքացի ունենում է խնդիր, նա ունի կապեր իշխանությունում, եւ այդ մեկ անձի խնդրով պայմանավորված օրենքում փոփոխություններ են կատարում, եւ այս բեսպրիձելը իրավական, տեսեք, չի կարող ոչինչ լավ բանի հանգեցնի, քանի որ քայլ առ քայլ, փուլ առ փուլ կպնում է հանրության բոլոր շերտերին։ Տեսեք, դատական տուրքերը բարձացնելով հասարակության մի շերտով ունի իրավական խնդիրներ, դառնում է խոցելի գույքարկի թանկացումով մեկ այլ հասարակական խավ, տուժերի թանկացումից մեկ այլ հասարակական խավ, իսկ այս ամենի ճնշման այսպես պարգելապատնեշը դա արտակարգ դրությունն է, սակայն կրկնում եմ, նախսավոճ իրավաչափ է, քանի որ մենք ապրում ենք սովորական կյանքով, սակայն կա արտակարգ դրություն, եւ ինձ մոտ տպավորություն է, որ ընդամենը մեկ գործիքի համար է սա, ընդամենը կարելի է Վահագն Հովակիմյանին հանձնարարել, հավաքների ազատության մասին օրենքում փոփոխություն կատարել եւ նոր արգելք սահմանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հավաքներ անցկացնելու իրավունքը արգելել, եւ վերացնենք այսպես արտակարգ դրությունը, այսպես տարբերակները շատ են, իրենք ինձնից ավելի շատ անհեթեթ գաղափարներ կունենան, կարող են այսպես կյանքի կոչել եւ գործնականում ընդունել ցանկացած օրենք, սակայն կրկնում եմ, կան քարեր դելու ժամանակ եւ կան այդ քարերը հավաքելու ժամանակը, եւ երբ որ ժամանակը գա պատասխանները տալու այս արարքներին, կարծում եմ, որ գործող իշխանական խմբավորման բազմաթիվ անդամներ ունենալու են քրեա իրավական խնդիրներ։ Ես հա, տեսեք,
ինչպես ասաց բարոն Կոչուբեյը, քարերը նետելու եւ հավաքելու ժամանակներ, ես կարծում եմ, այս իշխանության քարերը բումերանգի տեսք ունեն եւ այս դեպքում նրանք չեն հավաքելու, այլ ուղղակի այդ քարը պատտվելով գալու է կպնելու իրենց, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը առասարակ ինձ հիշեցնում է մի բան, որ ենթադրենք ինչ որ մեկն ուզում է իր համար նոր կոստյում կամ չգիտեմ վերնաշապիկ կարել ու դիմում է մարդկանց, ովքեր երբևէ այդ գործով չեն զբաղվել։ Ու հիմա կարում ձևափոխում կարում են եւ այդպես էլ չեն ստանում այն պահանջը, ինչ որ ունի Նիկոլ Փաշինյանը, եւ դրա համար էս մարդիկ Հայաստանի Հանրապետության օրենքները այսպես կողքից կտրում հարմարացնում պրավերկային անում, տեսնում են չէ։ Լավ չի նստում էս ուսի մասն, մի քիչ էլ այդ կողմից են կտրում, բայց ամենավերջում վերջնարդյունքում ստանալու են փոքր երեխայի հակով ինչ որ բան, որը ոչ մի ձևով չի հակնելու Նիկոլ Փաշինյանի վրա։ Այսինքն այս ընտրված անփորձ թերուսների թիմը չի կարողանալու վերջնարդյունքում ապահովել նույնիսկ նրանց անվտանգ հեռացումը իշխանությունից, որովհետև նրանք ամեն բան անում են, որ ժողովուրդը եւ հասարակությունը նրանց վերաբերվի որպես ազգի դավաճանների, թշնամիների, որովհետև այդ թանկացումները ուղիղ հարվածում են մեր ժողովրդի գրպանին։ Եվ հիմա տեսեք, երկու այսպես հարթություն կա, հա, համեմատելի։ Մի դեպքում եթե չեն հարկային տերորը դադարեցնում են, չեն կարողանալու մոտակա ամիսներին վճարել մեր տարեց մարդկանց թոշակները, պետական ապարատի աշխատավորները, որովհետև փաստացի տնտեսական կոլապսի մեջ է գտնվում երկիրը։ Հարկահավաքություն չի իրականացնում, որովհետև բիզնեսը կանգնած է եւ հարկերի այն մակարդակը, որ անհրաժեշտ է երկիրը շարժելու համար կամ առնվազն աշխատավարձ ու թոշակ վճարելու համար, չկա այս պահին։ Հետևաբար տուգանքների միջոցով փորձում են բյուջե լցնել, որը հասարակական ընդվզման նոր ալիք է բարձրացնելու, այսինքն իրենք փորձում են զստել թոշակների եւ աշխատավարձների բարձրացող ալիքը մեկ այլ ալիքով, որը շատ ավելի վտանգավոր է, եւ այս ամեն ինչը կանխելու համար արդյունքում նաեւ պահում են արտակարգ դրությունը, որովհետեւ արտակարգ դրությունը որևէ այլ բանի համար այսօր չի ծառայում։ Հիմա լուծումը որն է, որովհետեւ մենք միշտ փաստորեն տալիս ենք միայն դիագնոզը, թե ինչքան վատ է, եւ փաստորեն չենք առաջարկում ինչպես բուժել։ Բուժումը մեկն է, իշխանությունից պարտադիր եւ օր առաջ պետք է հեռացվի թերուսների, անգլագետների եւ սեփական գրպանի մասին մտածողների իշխանությունը, իդեմս նաեւ Նիկոլ Փաշինյանի։ Երկրորդը եկը պետք է ստանձնեն մարդիկ, ովքեր ունեն համապատասխան փորձառություն, պետական մտածողություն, երկրի համար իրենց կատարած աշխատանքը արդեն իսկ ցույց տված մեր հասարակություն եւ հասարակության կողմից գնահատվածություն, միջազգային տարբեր կառույցների եւ անհատների կողմից ընդունվածություն, նաեւ միջանձնային հարաբերությունների մակարդակում ընկերություն, որպեսզի կարողանան մեր երկիրը տեղից շարժելու համար այսօր ռեալ միջազգային դոնորների ֆինանսական աջակցություն է պետք, որոնք ոչ մի տիպի վստահություն չունեն ներկա թերուսների նկատմամբ, եւ հետեւաբար պետք է այնպիսի զիլ անհատականություն, ով կարողանա իր անձնական հեղինակության եւ կամքի դրսեւորման շնորհիվ մեր երկիրը ստանձնել այդ պատասխանատվությունը տեղից շարժելու, որտեղ փաստացի այսօր մեր երկիրը ամեն մարդ ինչքան էլ սիրի իշխանություն, չի վերցնի, որովհետեւ սա արդեն իսկ դարձել է ոչ թե իշխանություն, այլ ծանր բեր, եւ հուսով եմ կգտնվի այդ անձնավորությունը, ով կվերցնի այդ բեռը իր վրա, եւ ինչպես պատմություն ունի ցույց տվել, նա մի անգամ արել է այդ ամեն ինչը, երկրորդ անգամ եւս կանի։ Նկատի ունեմ մեր հանրության կողմից շատ սիրելի եւ այդ տարիները արդեն իսկ գնահատված նախագահ Ռոբերտ Քոչարյանին։